Alex, sunt Alex. Մակալի զերդասարտությունը տեր աստված։ Վախեցա, հա, բոդիկրը, ոչինչ, ոչինչ։ Պիսոջը, այ, ես մեկնել կեր, պապիկի համար, ապրես, ես էլ տատիկի համար։ Վարամ, լոբի ծարի, լոբի, լոբի լավա։ Lobi lava, ես սիրում եմ. Գոշա, գալո, լիլո, իչանք, ես, իսո, շլանգը գցի. Վերցրեք! Կարդու ես? Չէ, Թորոսյանն է, ընկեր Սահակյան, երրորդ արտադրամասի մածունը փչանում է. Փչանում է? Հա, էքսպերիմենտալը շոր է դառնում, ինչ ենք անելու? Թորոսյան, լսում ես? Այդտեղ բոլորին ասա, Սահակյանը ասաց, փչանում է, թող փչանա. Դա ինձ այլևս չի վերաբերում. Բա, ինչ է, ով էր, արդեն քո հետևից? Վաղը. Այսօր կիրակի է, թող եք հանգստանամ։ Ուզում ես հանգստանալ, վերևի հարևանի տասը։ Ես առաջինը լինեմ։ Լողանում եմ։ Ես լեմ ուզում։ Երեխաները կարտնանան։ Գոնի սապրվեմ։ Ինձանից հետո։ Ինչուրը կկտրվի։
Ես եկա։ Երեխաները կարտնան։ Սափրվիր։ Սափրվում։ Համար դիպրես գիտես։ Գոր։ Հապերպա։ Ինչ։ Գոր։ Հիմա բալիկ ջան։ Բացեք, շուտ արեք։ Եկա։ Գանե, սա ի՞նչ է։ Գանե, ես կեզ եմ հարցում, սա ի՞նչ է։ Պաքսի մատ։ Չեմ կարող։ Հանգստացիր։ Չեմ կարող։ Հայջան, հանգստացիր։ Հտե, վարվեցինք։ Մի բան տուր։ Ինչ տամ, ինչ տեսրում։ Ինչ մի կիլո շտամ պետք է կանչեր։ Ամբողջ պաքսի մատ այրվեց։ Ինչ տակ է։ Դա մեն ահարկացնեք։ Ապա գնացեք լովացիք, Գանե։ Ես հայրիկին եմ ուզում։ Ասացի հանգիստ թողեք։ Այսօր ես կօգնեմ լվացվեն։ Աշխատավորությունից, բարև ձեզ։ Բարև, գյուղի աշխատավոր։ Ես դու շուտ ձևակերպել ու շատ իրեղի հանգարս տոկոս մոգոս չխաղթել, տետրի կեզ դենով։ Բարև իմ մեծ աղթել։ Ելիշ։ Ես ինչ եկ ախպորուս տրամադրությունը գցե։ Լավա եկ, արկը բարձրացնես։ Եա, դու գցեք ես բարձրացնեմ։ Ողջույն։ Ողջույն։ Բարև ձեզ, Արմեն Գագիկովիչ։ Տեղում է։ Հա, ուրեմն Ֆրիդա ապացուցում էր, որ սերը։ Բարև ձեզ։ Մինիստրի մոտ էիք։ Հա։ Ես ես կսպասեմ, լավ։ Ահա, մնաս մի կիլոմետր։ Շատ լավ է, Արմեն ջան։ Հրաշք է, լստիր։ Ուրիշ դիրեկտորները ինչ են անում, երբ նրանց վերևից հուպ են տալիս, կամ կանչում են մինիստրություն, սիգարետ, վալիդոր, ես, 10 կիլոմետր և ոչ մի ստրես։ Ես էլ նույնը չսկսեմ։ Դու ինչ ես անում, վերցրու հեծանիվը, փողոցում, կեզ համար կշի, դա ինձ է անհարմար, հեղինակության հարց է, ընդունարանում մի տղա կար նստաս, տեսար։ Տեսա։ Վերցրու մոտը թող աշխատի, մի տարով։ Այս տարի ինստիտուտ չընդունվեց։ Հենրիխ Կարապետովիչ, ես ձեզ մի քանի անգամ արդեն ասել եմ, ինձ մշտական աշխատող է պետք և գերադասել եկին, լավ կլիներ տարիքով։ Ինչու տարիքով։ Բարեխիղճ են։ Ահա, հիմա ինչ է, չես ուզում մարդուն օգնել։ Են օրեն մինիստրության Գևորգյանն ասում է, Արմենը բեղերը ներկում, ես նրան ասի,
Դա պապագան է, շարունգական։ Բա ո՞նց Արմեն ջան։ Ինչ եք ասում, բեղերի սափեմ։ Չէ։ Բա ի՞նչ անեմ։ Այդ տղային ընդունիր, մի տարով թու աշխատեր։ Լավ։ Ան Հրաման է պետք մեքենագրել երիտասարդին աշխատանքի ընդունելու համար։ Ուր էիք փորձում ընդունվել։ Համալսարան։ Բաժինը։ Բանասիրական։ Միաուրները չերեկեցին։ Ոչ, ավելի ճիշտ ծանոթներիս միջնորդությունը։ Կարդում եք։ Այո, կարդում եմ։ Ի դեպ շատ հետաքրքիր գիրք է։ Կարդացել եք։ Ոչ, ես լաբորատորիայի վարիչն եմ, որ ուզում եք ասել, չեք կարդացել, որովհետև լաբորատորիայի վարիչ եք։ Ես ճիշտ հասկացա։ Ինքդ ես հիմարը։ Գիտեք, չէի սպասում շատ սրամիտեր։ Ոչ ոքի, ես հաճույքով կաշխատեմ ձեզ հետ։ Այդ դեպքում գնացինք։ Գնացինք։ Ուրեմն, Աննա, ինչպես որ պայմանավորվեցինք։ Մինչ երեկո, եղավ։ Ինչ երումով։ Ես երեկոյան պետք է հանդիպեմ։ Ճարը ծանոթն եմ խանութում, բարեկամս է։ Ինչո՞ւս չես ճարը։ Այդ կարող։ Բաղ ծանոթ եք։ Մի 10 րոպե։ Սպասեք, միգուցե դուք նրա հետ ինչ-որ խույսեր եք կապել։ Հա։ Ոչ։ Ես ամուսնացած։ Ահա։ Ծանրը քշիր պատճառը։ Սպասեք, սպասեք։ Չէ՞ լինի թե մեր դիրեկտորը, հա։ Այսօր անձնավորություն է։ Լսեք։ Իսկ եթե ես հաղորդեմ Գենրիխ Կարպվիչին ձեր ասած։ Չէ։ Ինչ է, չէ։ Ինչ է հաղորդի։ Ինչու՞։ Ես այդպես եմ կարծում։ Անգամ համոզված եմ դրանում։ Ահա այդպես։ Լավ։ Ինչո՞ւ պատեր։ Գլուխս կպավ էտ։ Հո։ Նայեմ, հետ ինչ ես տեսել։ Ասում ես, տարիքով կանայք եմ պետք։ Այո, Հենրիխ Կարպվիչ, նրանք ավելի բարեխիղճ են և… Արմեն։ Բարեխիղճ են։ Այսպես… Բոլորովին նոր գլխարկ է։ Ափսոս չէ։ Կյանքը խորտակվում է, գլխարկն է ափսոսում։ Ինչ չես անում։ Կարծում ես ինձ սրանով կթողնեն։ Ինքնաթիռ չես նստում, որ չթողնեն։ Բանտ ես նստում։ Կամաց, երեխաները կլսեն։ Չոլա կամյոր կանդարտվի թե ոչ։ Չոլա վերի քեր ավտո։ Բարև Գևորգ ջան։ Բարև Արմեն։ Ո՞նց դինեմ վատեմ։ Դու ես ես, ինք էլի, ես էլ դու դարպասը։ Դու ֆուտբոլիստը չկարողանա 3 մետրից գոլ խփիտո։ Գետինը մտրի ավելի լավ դիքաստե դարտե դուրս գալիս։ Ցոլակ ինչի անու։ Ցոլակ, ցոլակ, ցոլակ նո՞վ է դու։ Մեկ ցոլականունով ֆուտբոլիստ ունե գարարատումը։ Ցոլակ քո տղան։ Ցոլակ։ Գևորգ ջան։ Չեք օգնել ձեր ցոլակից։
Մի րոպե արմեջան։ Ինչքամ կայլա դեղ քա դե։ Բաս մի րոպե, մի րոպե բաս։ Բաս երի մի րոպե դո։ Դո մամի կասի դրե դո։ Բաս երի քարը ջիջի դրես դո։ Հե։ Քիչ խոսա էլի։ Սոլեք ջան։ Արմեջան ջան, քեզի ռեստուն յուրե կանչում։ Ոստե։ Հե։ Գագի քիդ քղաղակ։ Հա։ Հա։ Գնացեք, գնացեք, գնացեք։ Արմեջան, ասել եմ ու կասեմ այս հարևանին մեջ քեզ դեր ջիգարով հարևան չեմ ունեցել ու չեմ էլ ունենա այ։ Գնացեք, գնացեք, գնացեք։ Ուրա։ Չոլակն է։ Այստեղ ինչ է փնտրում։ Արդեն գտավ։ Մեր, ես սիրային եղա։ Պապայի չէ շուտ, անկարգի մեղա։ Դրան են համար է, չէ։ Քեզ եմ ասում, շուտ արա։ Ինչն է անհարմար։ Հյուր է, չէ։ Վերջ, վերջ, չէ։ Նախաճաշը մատուցված է։ Մի րոպե դիքի նշանակություն։ Սա թթված է, կոտ նշուր։ Դե, համեցեք։ Ապրեսկալ։ Սիրելի գոլեգաներ, համեցեք, սկսենք, հա։ Արուին գակրիչ, ձեր ֆոկուսն արդեն ցույց եք տվել, հա։ Կարո՞ղ։ Հիշիր, այստեղ կրկես չէ։ Լավ, ուզում եք ես ֆոկուս ցույց տամ։ Թթվայնությունը 18 ըստ տերների։ Տեսեք, Կարո, ինչ էլ ճիշտ ասեց։ Շնորհակալություն, ծափարություններ պետք չեն, մերսի։ Դրանից դեռ լսում ես։ Տես, Արմեն, հաց ձեռքս չկտրի։ Այդպեսի սովորություն չունեմ։ Վերջերս ու, ինչ, խմիր։ Այդքո։ Ի տարբերություն դեզ ես կաց սիրում եմ։ Աչկո։ Ուղիղ 21։ Սեմ ձեզ։ Քսան։ 21, Արմեն գալի 20։ 21 20 Արմեն Գագիկ 21 ուզում եք գրազգանք 10 գտածի վրա թեկուզ Աշխեն էքսպրես անալիզ էքսպրես էքսպրոմպտ Արմեն Դե խոսի Աչկո Ուղիղ 21 Ապրես Կարո բայց միևնույնն է կտոց Թույլ չեմ տա։ Ինչպես մեր դիրեկտորն է ասում, հեղինակության հարց է։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 Լսիր, դու սրա վերջը պիտի տաս թե ոչ։ Մահճակալը ջարդու խորտ արեցին։ Իսկ ինչի՞ դեպքում մահճակալ առանցին։ Թող դրվրան։ Չի ուրեմն երբեք նրանց թույլ չենք տրել։ Գանե։ Այսօր երբ ես վերջին անգամ եմ դեսել։ Ինչու՞ մեղ զգացի նրանց հանդեպ։ Երևի այն ամենը չեն կարող ինչ կարող ենք անել։ Ասում ես չեն կարել։ Ինչ չեն կարել։ Շատ հետաքրքիր է իմանալ։ Դա Երևի այնքան ժամանակ չենք տրամադրել նրանց։ Ինչ կամ կարող ենք։ Ունակով իշտանողներ։ Շնորհակալ եմ Արմեն ջան։ Շատ շնորհակալ եմ։ Ավելի գեղեցիկ խոսքեր դու ինձ համար այսօր չէիր գտնի։ Բայց ոչինչ։ Վաղը դու բանդ կնստես եւ ամեն ինչ կփոխվի։ Ամբողջ օրը երեխաների հետ կանցկացնեմ։ Եվրոպա շրջագայության կտանեմ։ Սրիկայ մեկ։ Գանե, քեզ հետ խոսել չի լինում։ Չես հասկանում, ես նախապես կարոտում եմ ձեզ, տխրում։ Քեզ ինչ կա որ կնստես ու քո համար հանգիստ կտխրես։ Իսկ ես ինչ պետք է անեմ։
ինչ պետք է անեմ։ Ախր ես ինչ կարող եմ անել երկու երեխայի հետ։ Գանե քաղից պիտակ մասկա։ Խելքը թրծրել ես։ Մարո, Գագիկ, պատրաստվեք։ Ուր։ Շուկային գնում։ Տանն ամեն ինչ կա, պետք չի։ Ոչինչ։ Թող շատ լինի։ Գոնե մի առ ժամանակ ապահով կլինեք։ Ձեր մոտ եղանակ։ Անա եւ Անդրեա սխարվել է իրար։ Եղանակ եք դենում։ Էս աշխեն նուրա է։ Մի աշխենին ասեք գա։ Սպասի, սպասի, ես ուր ես գնում։ Այսօր ես եմ նմուշը վերցնելու։ Դե դու։ Օնիկ։ Աշխեն նուրա։ Նմուշը այսուհետև։ Եթե դուք դեմ չեք, ես եմ վերցնելու։ Դեմ չեմ։ Ահա, խնդրեմ նմուշը։ Շնորհակալ եմ, շատ հաճելի սերուցք էր։ Մենք էլ գիտենք թե սերուցքը որտեղ է լինում։ Մյուս դրվածը։ Ո՞նց է դուն եք։ Սավերսիր։ Բրնի, բրնի։ Սրան կդեն ես տեղը։ Ե։ Մալադեց։ Դուք էլ։ Մալադեց։ Եա։ Նանի սրան դես եք։ Չամադան սուր։ Չամադան սուր։ Մաշնեն խոտուր գալիս եմ։ Մաշնեն խոտուր գալիս եմ։ Ասկոց ենք էլ ինգեր մովս ես։ Բարև ժողովուրդ։ Ես խնդրում եմ բացատրես, ստեղ տեր նովա։ Յա։ Լավ էլի դրա ժամանակ նա գիտես հիմնարկում ինչա կատարվում։ Ամոթ, ոչ հարգանք կա, ոչ պատիվ։ Մի խանգարի, այդ ճամպրուկը թե վերցրու սեղանից։ Ահա։ Ու մենք այս ուտանում դուսա պիտի նշենք։ Մովսես։ Այդ քո թատրոնին վերջ դուր եղավ։ Գուրեմի ես ծնունդի իրավունք չունեմ։ Ունես, բայց տարին մեկ անգամ, մի օր։ Այսօր ինձ հետ օրնա։ Հաստատ։ Հա, հաստատ։ Լավ։ Մովսես։ Համը։ Ես ուզում եմ կոծրանջան արքիվ նվիրել այս ժամացույցը եւ ոչ միայն իմ անունից, այլեւ ընդհանրապես մեր կոլեկտիվի անունից, Արմեն Վերստուր, ամբողջ կոմբինատի անունից։ Արմեն Վերստուր, անհարմար է, Արմեն, որ չէ կնեղանամ, շնորհավորում եմ քեզ, հաջողություն եմ մաղթում եւ ընդհանրապես Աշխեն, անալիզը պատրաստ է, տվեք Մովսեսին, թող գնա, ապրես։ Դուր։ Սա էլ մեր կողմից։ Հա, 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 դուր, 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 շնորհակալ եմ։ Ամեն ինչ ճիշտ գրել եք։ Մեր կողերը մի օր լեզու են առնելու ու գան ստեղ։ Կարո։ Այո։ Լսում եմ, Արմենգա։ Կարո, խնդրում եմ, սահացնես նորածնին։ Ահա։ Էհա։ Ոյ։ Ինչ էլ ծանր է։ Արմենգա գիկրիչ։ Չեք ասի ժամը քանիսն է։ Լսիր, Կարո։ Պարզ է, պարզ է։ Ես արգելին օրացի, դուք ձեր ճամպրուկը մոռացաք։ Իդեպ մեր կոլեկտիվում ծննդյան օրերը ընդունված են նշել կաթի կոկտեյլով։
Այդպես որ խնդրեմ։ Բայց դու իմ դուրն եկար, գիտես։ Ես էլ ձեզ շատ սիրեցի։ Շատ խելոք աչքեր ունես եւ գիրք կարդալ ես սիրում։ Բայց ի՞նչ գիրք։ Չեխով դետեկտիվ։ Գրանցիկ։ Սպասի, սպասի, սպասի։ Դու նկատել ես այդ Արմենի բեղերի գույնը։ Ա, իսկ ինչ կա որ։ Դու այդ մարդուց զգուշ մնա։ Բայց ինչի՞։ Հետո կիմանաս։ Մոնիկ, ինչ է ընկեր Մովսես։ Ծնունդդ երբ է։ Չեմ հիշում։ Ես քեզ նվեր։ Ինչ պատահեց։ Բորիկ, բորիկ, մի անհանգստացի, ես այստեղ եմ։ Մուշը, մուշը, հետ ինչ ունես պահելու, որ այդ բանը կպցնում ես։ Գնա գործին է։ Թեկնատուական աշխատավարձ է։ Հետ պլպլացնում ես։ Հա, պլպլացնում ես։ Հա, լավ ես անում, բայց խմելու ջուրը ափսոս է։ Խնայեցեք։ Հետ կսա։ Բա, ասա թողեցանի բա� Բարև ձեզ, Լարսուինիչ։ Արմեն, ես քեզ ինչ էի հարցնելու, դու չես հիշում։ Գագիկիս դու հիշում ես։ Ոչ։ Ուրեմն կարևոր բան չի, որ չես հիշում։ Աշոտ ջան, Աշոտ։ Ուրը ճաշ դարձավ է։ Այ փիսը, բա դրա վախտն է։ Ես եկա։ Ինչքան կարելի է քեզ սպասել։ Ախր զարթարվում եք։ Չէ՞ որ քաղաք են գնալու։ Գնացինք։ Բարև Աշոտ ջան։ Մուշե, ողջույն։ Լրիվ քեզ հասել։ Բա դու խոսալու տեղ ունես։ Հայ, դու բան նման եք։ Դրա մեջ է նրախին գիրք նվերտել, հետո ինչ կա։ Դրանք երկար են մարտաճի։ Սերիկա, կաշարակե։ Ես, ինչու, դու դրանցնում ես։ Ես քո տարիքում։ Այո, դուք իմ տարիքում կաշար չեք վերցնում։ Իսկ երբ սկսեցիք։ Բսլեն կոտ։ Մի հատ էլ փորձեք։ Եվ քարված։ Գնել եք արդեն գաղտիչ, բայց… Թող։ Ինչ է, կարծում էիք վախից են փախչում, հա։ Ահա։ Պարզապես ձեր հեղինակությունն էի խնայում։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իդեպ դետեկտիվ չեմ սիրում։ Պարզապես վերցրի, որ մարդու չունեղացնեմ։ Ստում ես։ Դու կաշարք ես լացել։ Կաշարք։ Լավ, լավ թող ձեր ասացը լինի։ Հիմա ով չի վերցնում։ Ես առաջինն եմ, վերջինն եմ։ Դե ինչ եք լրում, ասելու բան չունեմ։ Արմեն Գագիկովիչ, մի ձեր շուրջը նայեք, տեսեք թե ինչ է կատարվում։ Իսկ գուցե դուք կարճատես։ Ոչ, պարզապես մեր տեսողությունն է տարբեր։ Ափսոս, մեղք ես։ Մեղք։ Ես երևի պետք է նոր աշխատանք որոնեմ։ Ոչ։ Վերցրու գնա այստեղից և ավկանը շուտ գնաց, քանի պահածը չի ուտել, գնա էլ այմ ատվար։ Ախ, Արմեն, Արմեն։ Պահ, բաժանով ստեղել սխալ դուս եկանք։ Օնիկ, զոնթիկը բեր։ Զոնթիկը բեր։ Հա, հիմա, ես ռոպիս։ Մենք լրի կրակ եք ինգիր։ Հայրիկ,
Հայրիկ, ինչու ենք այդքան շատ կաշկանի, չէին կարող մի ուրիշ օր կամ վաղը։ Վաղը չի լինի, Բալիկ ջան։ Ինչու Հայրիկ, ինչու չի լինի։ Որովհետև վաղը ես մերկնում եմ գործուղման։ Դե լավ, հիմա որ ոտքի տակ չենք, եկեք այստեղ կանգնեք։ Ահա։ Գագիկ, լսում ես։ Երեսուն կոպեկ։ Ինչ, համաձայն չեք։ Դե լավ, 10 կիլոն 4 ռուբլով տվեք վերսնը։ Լսեք, ով է տենց առևտուրանում։ Ինչու եք երկում։ Ախպեր ջան, հիմի դու իմ ապրանքը չես հավանում, թե երկս։ Դե լավ, իրականով տուր վերսնը։ Ինչ կու կլապ ամիտր, հե։ Լսեք, չիք կարող մի քիչ արագացնել։ Դու հազար տարի չեք ապրել։ Ինչ է, վերջին օրն է։ Իսկ եթե վերջինն է։ Յա։ Հայրիկ, այնտեղ տեղ ազատվես, նստիր։ Շնորհակալություն, Բալիկ ջան։ Ասորտիմենտին ձեռք չեմ տալիս, նույն մածունն է, միայն ցե վիտամինով։ Մոսկվայում պատրաստում են, դու չես կարող։ Ճիշտ է ասում։ Մոսկվայում վիտամինով կեֆիրն են պատրաստում եւ ոչ թե մածունը։ Հետո Արմեն ջան, հայերը դարերով մածունը կերել են առանց վիտամինի։ Հիմա վիտամինը ինչ անհրաժեշտություն դարձավ, չեմ հասկանում։ Արի։ Այ մար դրա հոգնել են ձեզ տվել։ Քո գործը որակին հետևելն է։ Այդ դրա համար կարող ես կաշից քերթել։ Որտեղն եկավ, կքերթեմ։ Բայց Խորեն ջան, հավատա ինձ, շատ կարևոր գործ է։ Կպել են, փոք չեն գալիս։ Կարևորը, մի շիշ խմեցիր եւ կեսօրվա վիտամինների նորմալ կատարած կլինես։ Մեզ մոտ չի գնա այդ մածունը, հասկացիր։ Մենք Մոսկվայում չենք, մեզ մոտ շուկայում կլոր տարին կանաչի կա, բա դա վիտամին չի։ Իսկ դու գիտես դմրանը շուկայում կանաչին ինչ արժե։ Ճիշտ է ասում Խորեն ջան, դմրանը շուկայում վիտամինները շատ թանկ են, արի փորձենք հը։ Փորձենք։ Ուրեմն պայմանավորվեցինք։ Ուրեմն գործից հետո մնում ենք դու, ես, Խորենը եւ մեր նոր լաբորանտը։ Որ լաբորանտը։ Էն որ յետևից ընկած վազում էիր։ Հա, մրցման էինք ելել։ Եվ ո՞վ հաղթեց։ Ոչես։ Եսը։ Բայց առայժմ։ Սկսվեց։ Մեկ, երկու, երեք, չոր։ Հաքինն էլ յոթ։ Հապ, հապ։ Արմեն ջան, հիշեցի, հիշեցի ինչ պիտի ասեի։ Դու գնացեք, ես կգամ։ Գնա, գնա։ Արմեն ջան, ինչի վաղը պարտ կոմի 10,000 ռուբլի չես տա։ Հը։ Ինչքան։ Դե լա մի խեղճացի։ Գիտեմ որտեղ ես աշխատում։ Որտեղ եմ աշխատում։ Փող տպելու գործիքը գիտես, որ հիմա կաթի կոմբինատ են անվանում։
Լայրցուրեն, իսկ ձեր գարեջրի կրպակը ինչպես են անվանում? Հիմա? Հա. Դրան ասում են ոչ ալկոհոլային խմիչքների տաղավար։ Այդպես են ասում։ Այ պապաս լավ էր ասում։ Ասում էր հարևանը հետ պետք է բարեկամություն անի։ Հա։ Դե եթե չես կարող, ի՞նչ անենք, մարդ ես, աստված քեզ օգնական։ Մուշե։ Էդ ի՞նչ ես անում։ Չլինի գողերից ես վախենում։ Ջանըմ, գողերը գիտության թեկնածների տները չեն մտնում։ Կատուները հոգիս հանեցին, կատուները ելում ուտեն անում իրենց տամպես։ Ես մի բռնի։ Չէ, ես մի հոգու բան չի։ Բա ինչ անեմ։ Մի բան ասա։ Ես մի բռնի։ Աշոտ ջան, կեսօրն էլ անցավ, չսովածաց, հա՞։ Հասկացա։ Բորյա, ուր ես, Բորյա ջան։ Հեռու մի գնա։ Բարձրացրու Արմեն ջան։ Բարձրացրու, ահա, այսպես էր։ Մի քիչ էլ լավ։ Այսպես լավ, բայ, բայ, ախպերս։ Ուշեղ, դու հարազատ եղբայր ունես, կամ քեզ նման բարեկամ։ Ես մեր սեղի ամենավերջին տղամարդն եմ։ Շուկայում մեկին տեսա, իսկը դու, ոնց որ խնձորը կիսած։ Որ շատ փորփրես, մենք հայերս բոլորը սիրած, հարազատ ենք ու բարեկամ։ Ապրես, Արմեն ջան, ապրես, շատ ապրես, լավ հարևանը, վատ հարևանից լավա։ Այդ պապտ էր ասում։ Մեծ պապս էր ասում, լավ էր ասում, լավ։ Լայեր ծուրելույթ։ Համե։ Մի երկու տարով, որպես լավ հարևան ինձ չէի կընկերակցի, հա։ Ո, ես։ Երանաց խերով բացարա։ Լավա, լավա, Արմեն ջան։ Իսո, իսո։ Դիփա։ Դուր։ Խալիսե ֆորտի էլի։ Գանես դուր ինչի աբաց։ Մարտա եկել։ Գայանե։ Գայանե։ Էստանը մարտ կա թե չէ։ Բանա պատել։ Է? Կարոնը եկել։ Արմեն։ Մի ժամ է ինչ չկաս։ Թվացա վերջություն։ Ես չեմ կարող առանց քեզ։ Հանգստացիր։ Ես քեզ բան չեմ թողնի։ Չեմ թողնի։ Դե հանգստացիր։ Չեմ թողնի։ Գայն ինչ ես անում։ Երեխաները կգան։ Դու ինձ իմա։ Գայ։ Սոլակ, Սոլակ, խաղում եմ, թող։ Ես հիմա կգամ, գանը։ Սոլակ ջան, հանգստացի։ Պապայիս կասեմ, թող։ Հանգստացի, Սոլակ ջան։ Թող ինձ խաղամ, թող ինձ պապայիս կասեմ։ Սոլակ, հանգստացի։ Գնա տուն։ Հիմա, սոլակնա։ Ինչ ես ուզում այդ տղա։ Չու ես բղավում։
Ես կարծում եի ցոլակն է հարևանս։ Եվ ինչու ես տկլոր։ Ոյ։ Լուսիկ Վարդանովնա, դուք նստեք, ես ուրախ չեկս։ Նա պարկած է։ Ինչու։ Հիվանդ է։ Ոչ։ Այսինքն մի քիչ գլուխն է ցավում։ Դուք նստեք, Լուսիկ Վարդանովնա, նա հիմա կգա։ Որոշեցի տեղափոխվել ձեզ մոտ։ Կապրեմ այնքան ժամանակ, քանի դու կբացակայես։ Այնպես որ սիրելի Արմեն, դու կարող ես հանգիստ խղճով նստել։ Շնորհակալություն, մամա։ Միշտ ապիր։ Բարև, մամա։ Ես դեր իմ խոսքը չեմ ասել, աղջիկս։ Մայրիկ, տարապյալս։ Արմեն, երբ ես քեզ առաջին անգամ տեսա, քո այդ բեղերը, ես հասկացա, որ իմ աղջիկը ավելի օրինավոր մարդու է արժանի։ Ինչ ես ասում, մայրիկ։ Ներիր, ես այսօր ամեն ինչ պետք է ասեմ։ Այո, Արմեն, ես քեզ երկար տարիներ չսիրեցի։ Չսիրեցի, որովհետև դու ոչ խելացի ես, ոչ ինտելիգենտ։ Ներիր, հիմնովին անդաստիրակ։ Այո, ես երկար տարիներ չսիրեցի, բայց ինչպես հաճախ է պատահում, ի վերջո սիրեցի քեզ, չէ որ դու իմ խեղճ գառնուկների հայրն ես, ներս բերեք իրերս։ Արմեն, այնտեղ է, վերելակի մոտ։ Աղջ, մայրիկ։ Հանգստացիր, աղջ, հանգստացիր։ Ինչ ծանր տորթ է։ Ոչ, նոտաներս են։ Մայրիկ, ինչպես ես կաշտվել այդքանը։ Աղջիկս, արվեստը ծանրություն չի պատճառում, դրանք արյաններն են, որոնք ես կատարել եմ, հիշում ես, ինչպես է երկում Տրավիատա։ La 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 Armeni ce sănă? Սխալվեցի? Ոչ, այդ ես եմ սխալվել, դե ես գնացի ձեզ շխանգարեմ, իրար հրաժեշտ տվեք, Արմեն քեզ համար կոնսուլտանտ եմ հրավիրել, նա կգա ավելի ուշ։ Ինչ կոնսուլտանտ, Լուսիկ Վարդանովնա։ Քրեական, նա իր փորձը քեզ կհաղորդի, ցտեսություն, դե մինչև վաղ աղջիկս։ Ցտեսություն, մայրիկ։ Գնե։ Ինչ։ Այդ քո մտահղացումն էր թե մորդ։ Արմեն ջան, հասկանում ես։ Ոչ մի ջան։ Ամբողջ կյանքում ես քո եւ քո մոր համար միշտ վատն եմ եղել։ Դուք երբեք ինչ չեք սիրել, երբեք։ Բայց եւ նույնիսկ այս օրին, վերջին օրին տոնացնում եք։ Հա, ես հանտաշ եմ, անդաստերակ, բայց ոչինչ։ Հիմա դու ազատ ես եւ կարող ես քո եւ քո մոր համար մի ուրիշ ձեր ճաշակով մարդ ճարել։ Ապուշ, իմար, դու ոչ ինչ ես ասկորնում։ Ապուշ, հոյակապ է, լավ։ Արմեն ջան, գներ ես, Արմեն, ուր։ Չատ ճիշտ բնութագրեցիր։ Ուր ես գնում։ Բանդ։ Այդ բանը մի արա։ Տիկին, թույլ տվեք անցնել։ Արմեն ջան, ախր։ Հայրին, դու արդեն մեկնում ես, գործուղ ման։ Երեխաներ, ձեր հայրիկին… Ույ… Երեխաներ, ձեր հայրիկը հրավիրել է մեզ մոտ ապրելու տատիկին, սա էլ նրա ճամպրուկն է, չի Արմեն? Ուրա՜, ինչ լավ է հայրիկ։
Բաժո։ Բարե վախտեր ջան, բարե, ո՞նց ես։ Ինչ կա, չկա։ Էսուր ես գնում։ Աշխատանքի եմ։ Արի նստի տանը։ Ես ինքս կհասնեմ։ Այլի, արի նստի։ Շատ մոտիկ եք անցնում։ Նստի, մեքենան ինչի համար է, նստի։ Ուխ քյոր։ Ո՞նց ես, քյաժո։ Մի 10 տարի կլինի, որ իրար չենք տեսել, հա։ Ավելի։ Այ տենց է, տենց։ Մի թաղի տղերք ենք, մի բակում, մի փողոցում ենք մեծացել, իսկ հիմա իրար տեսնել չենք կարող։ Լսել եմ մեծ մարդ ես դարձել, հա։ Ինչ ես ասում։ Ինչ մեծ մարդ։ Դե լավ, լավ, համեստություն մի արա, բա պետով է դարձել, հա։ Ինչ պետ։ Ինք ոքի ենք, ես էլ 6-րդն եմ, էդ էլ քեզ պետ։ Այ քյաժո, քյաժո։ Գինը չի գիտես, է գինը։ Ինչ կա երերել մնացել ես։ Դե լավ, ոչինչ, հիմա բախտը դերեց ինձ ես հանդիպել։ Ես հայերը երբ են քշել սովորելու։ Ոտաս, ես ինչ ես անում։ Վախեցար, քյաժո։ Ով ռիսկի չի դիմում, թող չապրի։ Ոկաս, իսկ դու որտեղ ես աշխատում։ Արևտրի ցանցում, էքսպորտ, իմպորտ, ամեն ինչ ձեռքիս տակով է անցում։ Հիմա ունիտազի վրա եմ նստած։ Շենքի սկեսը ֆինականով ապահովել եմ։ Քոնը ինչական է։ Չգիտեմ, սպիտակ։ Մերը։ Այդ տղա չես ամաչու։ Բա քո նման մարդը 30 ռուբլանոցի վրա կնստի։ Հենց վաղակես մի հատ ռոզմարի կուղարկեմ։ Գույնը մարսկայա վալնա։ Թագավորական գա քեզ օրինակ։ Եա։ Ինչ պատա է։ Քեզ ինչ եղավ, քյաժո։ Ուղղակի մտածեցի, թե մարդիկ ինչ մեծ հոգատարությամբ են վերաբերվում մարմնի որոշ մասերին։ Շատ իզուր ես պիտալ։ Դա առաջադիմություն է։ Մարդիկ ուզում են գեղեցիկ ապրել, կոմֆորտով։ Մաքսիմ Գորկին ինչ է ասել։ Մարդու մոտ ամեն ինչ պետք է գեղեցիկ լինի։ Մարդու մեջ։ Չեխովն է ասել։ Այ տեսնում ես, Չեխովն էլ է ասել։ Ես էլ եմ ասել։ Բաց։ Ժամանակներն են ուրիշ, քյաժո ջան, ժամանակները։ Դու հələ հիշի ինչ էինք փոքր ժամանակ։ Ինչ էինք ակնում, փալաս։ Իսկ հիմա փարք ասա, ամբողջ քաղաքը ինձ բարևում է։ Պրոֆեսորներ, ակադեմիկոսներ, դերասաններ։ Ունիտաս բոլորին էլ հարկավոր է, չէ՞։ Հա։ Էս է քո հիմնակ։ Իսկ ի՞նչ գիտես, որ այստեղ եմ աշխատում։ Ես քո մասին շատ բան գիտեմ։ Որտեղից։ Ինչ կարևոր է որտեղից։ Որ ասում եմ, գիտեմ։ Բայց ումից։ Մովսեսից։ Ահա թե ինչ։ Ուրեմն այնքան էլ պատական չէր մեր հանդիպումը։ Եվ ի՞նչ են ուզում։ Քո լավն է ուզում, քյաժո ջան։ Ասում ես իրտես ցավում է այդ մարդու ապրելու վրա։ 5 տարի է նույն վերարկուն է հագնում։ Կնոջ ներեխեքին մի կարգի նվեր չի կարողանում առնել։ Եվ ի՞նչ նա կարող է աշխատավարձը բարձրացնել։ Չէ, հա։ Աշխատավարձը ֆինանսների մինիստրի գործն է։ Մենք ի՞նչ, փոքր մարդիկ ենք։ Բայց մենք էլ կարող ենք մի բան անել։ Եթե իրար օգնենք։ Եվ ինչով ես պետք է օգնեմ Մովսեսին։ Դո Մովսեսն ի՞նչ։ Մովսեսը ճիճու է։ Բայց նրա հետևում կարքին մարդիկ են կան։ Իսկական տղեր, գործանող։ Դու նրանց պետք ես։ Այ քյաժո ջան, հասկացի։ Ոսկու կարասի վրա նստած ես եւ մարդու էլ չես թողնում, որ մոտեն։ Եթե այդ թղթի վրա ամեն ինչ տեղը տեղին է, ով պիտի հասկանա այդ կաթը յուղոտ է թե անի։ Բայց դրա փոխարեն տոննաներով կաթ կլցնենք խանութները։ Դե ի՞նչ խոսք, ոչ ամեն խանութ։ Այ քյաժո, բոլորի համար է լավ կլինի։ Քեզ էլ, նրանց էլ, իսկ ամենակարևորը՝ ժողովրդի։ Հա, հա, նրա ինչին է պետք է այդ տավելորդ յուղը։ Գիտես ինչ էր լինում դրանից, ինֆարկտ, կաթված, ռադիկուլիտ։ Դու ինչ ասես լինում, նե վերջապես մենք էլ պետք է մտածենք մեր ժողովրդի մասին, չէ՞։ Հա։ Ինչ էր նո մորանայի։ Մովսեսը խնդրեց, որ տամ քեզ։ Սա ի՞նչ է։ Վերցրու ասած քոնը։ Սա իմը չէ։ Իմը չայկա էր։ Չայկեն թռավ դարձավ սեյկո։ Ուկաս, մենք իրար 10 տարի չենք հանդիպել։
Vai te avelin, իսկ ի՞նչ կա որ։ Համարիր որ այսօր էլ չհանդիպեցինք։ Քյաժո, չհասկացա։ Չհասկացար։ Քեզ ի՞նչ եղավ, քյաժո։ Կգնաս այդ մոփսեսիդ կասես որտեղ բռնել եմ։ Հիմա հասկացար։ Եվ շնորհակալություն հայտնի, որ ես հիշում եմ մեր մանկությունը։ Հլը սպասի, դա դու ինձ ինչ կարող ես անել, ես մենակս կես ոչ խարեմ ոտում։ Կամաս չես տեսնում։ Դու ես տեղ ինչ ես անում է։ Ոչ խարեմ արածասնում։ Ո՞վ է այդպես արել նկարում։ Ես։ Հանգարում ես։ Կանաչ գույնին է։ Կամփեր ես։ Պարզ է, մի րոպե։ Ամեն ինչ ես անում։ Գայ ջան, ժպտա։ Թող, խնդրում եմ քեզ։ Դե ժպտա էլի։ Բաց թող, դե թող։ Գայ, մի անգամ, դե ժպտա։ Ամեն բաց թող։ Շատ եմ խնդրում։ Հայրի, հայրի։ Ժպտա, գայ։ Լավ, կժպտամ։ Ժպտաց։ Պատրաստվեք, գնում ենք Սևան։ Ուրա! Դե շուտ, արագացնեք, Գագիկ։ Գայ, Գայ ջան։ Արմեն, ես քեզ լսում եմ, սիրելիս, ծնկաչոք, խոնարհծառատ մինչև վերջ։ Մենք ոչ մի տեղ չենք գնա։ Ինչու, իսկ ով կարող է մեզ արգելել, հա։ Ով, Արմեն, դու քաղաքից չբացակայելու ստորագրություն ես տվել։ Անկելի։ Սպասի է։ Մի քիչ էլ մնաց թոքերի բորբոքում ես տանալու։ Ահա, ինչ թոքերի բորբոքում, ինչ բան։ Արի։ Չեմ, չեմ հասկանում։ Դու մի քիչ էլ մնաց սարճելու ես։ Ախր ամեն մեկի բերանը առանձին կապել էի, որ իրար չխառնվեն։ Ախր ինչ էիր մանգալի այդ տղա։ Ահա։ Գտանք։ Գտանք։ Հա, գտածդ ոսկի, հա։ Սիրելիներս։ Ոսկի ա, բա ինչ։ Այ։ Է, մածունա։ Դե ինչ հավաքվել է։ Շտապեք, բոլորն արդեն այստեղ են։ Հա։ Ահա։ Դե դու ներս գնա։ Դու ներս մտիր մեջ։ Աշխեն, անցի։ Արմեն Գագիկովիչ, հեղինակը դուք էլ, հա։ Էլի փիլիսոփայում է։ Մտիր։ Դե այդ դեպքում դուք առաջինը ներս գնացեք, իսկ նշանարեք, իսկ ես կբերեմ։ Ճիշտ է ասում Արմեն ջան, գնանք։ Գնացեք։ Երկրորդ։ Անցեմ։ Հանգիս Արմեն ջան, ամեն ինչ լավ է։ Յուրերի լծրում։ Եղավ։ Ահա։ Համեցեք։ Իհարկե շատ ճանաչվեցինք, բայց ստացվեց։ Իրոք լավն է։ Լավն է։ Խնդրեմ։ Լավ մածուն է։ Շատ լավ մածուն է։ Հեքիաթային։ Այս մածունից նույնիսկ մեր աշխատողներից մեկի գլխի մազերը սկսեցին աճել։ Ում։ Մեր լաբորանտներից մեկի բեխերը։
Դե կարծում եմ որ ստացվել է։ Տեսար արմեն ջան։ Շնորհակալ եմ։ Ուրեմն մենք կարող ենք սկսել նոր մածունի արտադրությունը։ Մեր էքսպերտիզի տվյալներից հետո կխնդրեմ։ Ան արցանագրում ես։ Այո, Արմեն Գագիկովիչ։ Դե եթե դուք սկզբունքորեն համաձայն եք, այդ դեպքում մենք խնդրում ենք մինիստրությանը միջոցներ տրամադրել երրորդ արտադրամասի վերակառուցման համար։ Խորեն։ Սա էլ վերակառուցման տեխնիկատնտեսական հիմնավորումն է։ Ոսկ ինչ եք ասում, ի՞նչ վերակառուցում, ընդամենը մի մածունի համար։ Ոչ միայն։ Չնայած միայն դրա համար էլ կարելի էր։ Աննա, արցանագրությունը կարդա։ Խաղված արցանագրությունից։ Կեցեք, օգտակար գործ եք արել։ Հենրիկ ջան, դու ի՞նչ թագարդ ես սարքել, հա։ Ինչ որ նախորդ դերաբաշխում եք արել, թատրոն եք սարքել։ Ես սիսի լուրջ գործ եք ձեռնարկել Սմբատ ջան։ Բայց էլ չանենք, հասկացիր, հին սարքավորումներով երկար չես ձգի, վերակառուցում ես օդ ու ջրի պես։ Հենրիկ ջան, այս հարցերը ես մենակ չեմ լուծում։ Չեմ հասկանում մենը։ Այսքան ժամանակ տանջվեցին տեսար, լավ չեղա։ Հա, այ տղա, բեխերը դուր են։ Հա։ Խոստանում եմ, վերակառուցման հենց առաջին օրը աճեցնել։ Շատ մեծ էր, երևի մի 3 մետր կլիներ, դե, չէ, չափազանցում եմ, երևի մի 2.5 մետր։ Սկսեց շարժվել։ Շարժվեց, դպրտաց, խլրտաց, կապեցի, ձգեցի։ Լսի, հիմա ինչ որ բան է վարվում։ Չէ։ Հայելի, հոտ է գալիս։ Ես եմ վարվում։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Մայրիկի ուղարկած կոնսուլտանտն է։ Այո։ Խնդրեմ, նստեք։ Շնորհակալ եմ։ Հասմիկ, Գագիկ, հապա շուտ դուրս եկեք, արագացրեք։ Ես չէ, գնացեք բակ խաղալու։ Ես խաղում եմ։ Գնացեք բակ խաղալու։ Քեզանի քշելու։ Լավ, լավ, դուրս եկեք։ Սիմոն։ Ըստեք, նստեք։ Արմեն։ Պապս է։ Զոքանչս է, դերերից մեկում։ Լուսինե Վարդաննան պարկեշտ կին է։ Այո։ Երեխաներս։ Ցոլակն է, հարևանս։ Ներողություն, իսկ դուք վաղուց եք այնտեղից։ 14 ամիս եւ 15 օր։ Իսկ այնտեղ ինչքան։ 854։ Ինչ։ Օր։ Ուրեմն 365-ը 2 անգամ 700-ին 2.5 տարի 854 օր։ Ասացեք, իսկ ինչպես են այնտեղ գերակրում, հա՞։ Կոպիտ։ Ինչպես։ Կոպիտ, բայց շատ առողջ եւ սննդարար գերակուր է, գիտեք։ Գերեք։ Ցոլակն է։ Մի գուցե սուրճը խմեք։ Հաճույքով։ Եթե նեղություն չի պատճառ։ Ես հիմա։ Կինս է։ Իհարկե։ Ներեղություն, իսկ դու կով եք։ Ասենք Սիմոնն ենք։ Ձեր մասնակիտությամբ։ Ինժեներ էլեկտրոնիկ։ Իսկ ինչպես հայտնվեցիք այնտեղ։ Մեքենա վաճառեցի։ Էլեկտրոնային։ Իսկ ով գնաց։ Արդա մեկը։ Աղբեր ջան։ Արի մաքես դից խոսենք։ Ամնակարևորը վրետ ոչ մի բան չվերցնես։ Չգիտեմ, չեմ տեսել, չեմ լսել։ Փողերդ լավ ես բայել։ Ներեցեք։ Ձեր սուրճը շաքարով։ Մեկ կտոր ձեր թույլտվությամբ։ Եղավ։ Ասում ես գլխիդ ինչ են ջարդել։ Չհասկացա։ Դες որ հոտվածով են մեղսագրել։ Հա։
սոցիալիստական սեփականության հապշտակման մասնակից։ Լուրջ գործ է, շատ լուրջ։ Բայց ավաղ սա իմ մասնաճյուղը չէ, այնպես որ կներեք, կոլեգը, ես պետք է գնամ։ Առողջ մարմնում, առողջ հոգի։ Այո, իհարկե, շնորհակալություն։ Հաջողություն, կոլեգա։ Ստեսություն։ Ստեսություն։ Իսկ սուրճը։ Սուրճը։ Մեկ ուրիշ անգամ։ Գործեր, գործեր, գործեր։ Այդ դեպքում նորից համեցեք, շատ հաճելի էր։ Այցելեք մեզ։ Հաջույքով։ Բայց վախենամ, որ երկար ժամանակ չկարողանամ օգտվել ձեր հրավերից, գուցե մի 7-8 տարի հետո։ Գայանե, ախր հոդվածը շատ բեսամտա, քուրիկ ջան։ Ինտ կաց։ Բերերես։ Պապականա։ Կտրաշես։ Հանութներից մեկում վաճառվել է մեր կաթը, մեր կաթը, ցածր յուղենությամբ։ Չի կարող պատել։ Չի կարող պատել։ Հարավության քննիչ էր եկել։ Ահա, խնդրեմ, Պետառևտրի Տեշյան եզրակացությունը, իսկ սա էլ արտադրանքի որակի վկայատղտիկ սերապաչենը։ Յուղենությունը համապատասխանում է ստանդարտին և քո ստորագրությունը։ Ստորագրությունը իմն է։ Բայց չի կարող պատահել։ Արմեն, քեզ համար գլխով պատասխան կտամ, բայց ասա ինձ, այդ ստորագրությունը քոնն է, դե քոնը չէ։ Իմն է։ Անալիզներն ո՞վ է անում։ Աշխենը, մեկ-մեկ էլ Կարոն։ Վստահում ես նրանց։ Աշխենին ոնց որ ինձ։ Իսկ Կարոյին։ Վստահում եմ։ Ֆոկուս է, գնամ մի 5 կիլոմետր քշեմ։ Կքշեք։ Իսկ ես ինչ անեմ։ Գանի ջան, սուրճը միր, սուրճը հանգստացնում է։ Երեխաների սարեր, երդվում եմ, մինչև գերագույն դատարան կհասնեմ, կգնամ գլխավոր դատախազի մոտ, թող գան, թող բոլորը գան, թող գան ու տեսնեք ծածնի մարդուն է թե գողի, խնդրեմ, համեցեք, եկեք տեսեք, էլ ոնց կլիներ, մարդը սխալմամբ ուրիշ թուղթ է ստորագրել, հոդի տավորյալ չի արել, բոլոր սխալվողների որ բարդը տեսեք, ակու մարդ չի մնա։ Հանգստացիր։ Ինչ, ինչ հանգստացիր, այդպես մի նայիր։ Դա սխալմունք չեր։ Դու գողություն ես արել։ Ինչ ես իմար հիմար դուրս տալիս, իհարկե ոչ։ Բա ինչ։ Գայան, ես քեզ խնդրում եմ, հիմա ինձ ոչինչ մի հարցրու, ես հետո մի օր ամեն ինչ կպատմեմ։ Մի օր երբ, 7-8 տարի հետո։ Իսկ անձամբ ես գերադասում դասեր առնել իրականությունից։ Ասում ես իրականությունից։ Այո։ Թե չէ, ինչ ասես, կարելի է գրել։ Է, պետք է չէ դպրոցում մասնել դրական հերոսիկ է։ Իսկ դուք այդ հերոսին կյանքում գոնե մի անգամ տեսած կաք, ճիշտն ասած ինձ չի հաջողվել։ Կարո։ Ահա։ Մեր հայրերը նույնպես դասեր են առել իրականությունից, դաշան իրականությունից։ Պատկերացնում ես, եթե նրանք էլ մտածային քոպես, ինչ կլինի։ Լավ էլի Արմեն Գագիկ, միայն խնդրում, հիմա պետք չեն թորինակման արժանի պատմական դեպքեր, դեմքեր, ուրիշ ժամանակներ էին ախր։ Ուրիշ ժամանակներ էին ասում ես։ Իսկ հիմա կարո, ի՞նչ ժամանակ է։ Հիմա 17:18 րոպե։ Եվ ցավոք սրտի ես արդեն ուշանում եմ, այնպես որ կշարունակենք մի ուրիշ անգամ։ Լսում եմ ձեզ։ Նոր ժամացույց է։ Որտեղից։ Գնել եմ։ Դե ես գնացի։ Քնիչի մոտ։ Ինչ եք ուզում ասել դրանով։ Անցյալ 5-7 օրը վերցրել կաթի նմուշը։ Ասենք թե ես։ Հետո։ Եվ յուղայնությունը համապատասխանում էր ստանդարտին։ Այո։ Իսկ ժամացույցը ստացել ես կաթի նմուշը փոխ գցելու համար։ Հիմա ինչ ես անել։
ինչ եմ ունի, մեկ չի թե ինչ։ Բախտս չբերեց, ուրիշները ամբողջ կյանքում գողանում են, իսկ ես մի անգամից բռնվեցի։ Նույն դա է քեզ մտահոգում։ Բայց ուրիշ ինչը, թե ձեր կարծիքով բանտ ընկնելը քիչ է։ Ոչ, քիչ է, Կարո ջան, բայց ախր ուրիշ բաներ կա, պապի հարգանք, անուն։ Ահա, ճորում խոսքեր, ասել նա հեշտ, բայց երբ տեղը գա, ամեն ինչ կմոռանաս։ Դե լավ, համարիր, որ բախտդ բերել է, ջրից չոր ես դուրս եկել։ Չհասկացա։ Չհասկանալու ինչ կա։ Փաստաթղթի վրա ստորագրությունը իմն է, ուրեմն մեղավորը ես եմ։ Իսկությունը միայն ես և դու գիտենք, ուրիշ ոչ ոք։ Միայն ես և դուք, երկուսն ինչ քիչ է, որ հիմա դուք միանգամից քննիչի մոտ կվազեք։ Մատնի չեմ, չեմ վազի։ Ուզենաս ինքը կխոստովանես։ Դուր տեսնեմ։ Ինչ։ Ժամացույցը դուր։ Վերցրի։ Ես, քյաժո, գիտեի, որ կգաս։ Մի րոպե սպասի, ես դնեմ։ Ոչ մի րոպե։ Ես քեզ չէի զգուշացել։ Զգուշ ունի դա։ Դո ֆինականը։ Ես բակուցան համար։ Այդ փողը տվա։ Դոկտոր Բարկեզո։ Ես ժամացույցներ կտաս Մովսեսին։ Գանես ինքս կվերցնեմ։ Լսում եմ։ Բարև ձեզ։ Գանե։ Ալո։ Ուհ։ Իհարկե հիշում եմ։ Վայ, ինչ եք ասում։ Եղավ։ Շնորհակալ եմ։ Վերջացի, ուրիշ ինչ կիսատ պրատվանք ասանեմ։ Դադեն է մահացել, այսօր հոգեհանգիստն է։ Դադեն ով է։ Հեռավոր ազգական է, դու չես ճանաչում։ Պատրաստվեք, գնանք։ Արմեն ջան, մեր գնալ պարտադիր չէ, շատ հեռու ազգական է։ Երեխաներին կանչի, հագնվեք, գնանք, վերջի վերջո բարեկամ է։ Եկա, եկա, աշուրջան։ Լավ, լավ, տեսան արդեն, նստիր, պիսո։ Հաշվիր, հաշվիր, մեկ, երկու, հաշվիր, դիկո։ Չէ, չոնայում։ Եղանակ զովացա։ Բարի, կուրեր, չես լսում։ Արմեն, ես գնամ ծաղիկները դնեմ, ցավակցություն հայտնեմ ու գամ։ Ջան,
Դու մեր դադեի ի՞նչն ես։ Ասկական եմ, կնոջս կողմից։ Կարո՞ղ ա դու մեր տյաժ համոյի տղեն ես։ Հա, մի արի օգնի ակրյան։ Բրնի, բարձր։ Լավ է, դու ես։ Գանի ամուսինը, անգությալի ազգականն է։ Ուրեմն քո հերթապահության ժամը 11-ից մինչև ժամը 1-ն է։ Արի էստեղ։ Ինչ ես գիտեդ խոտում ամենտեղ։ Դա քո ի՞նչն է, ախր դու հոգյակում նրան տեսած էլ չկաս։ Գանի ջան, ախր հասկացիր, դա հին սովորույթ է, պետք է չէ հանգուցալին հրաժեշտ տան։ Դու մեզ հրաժեշտ դուր մուրացել ես, վաղը ուր ես գնում։ Արի գնանք տուն։ Գնացինք։ Ոչ։ Ինչը ոչ։ Չեմ կարող։ Չեմ կարող։ Խոսք եմ տվել։ Այդ դեպքում կարող ես ամբողջ գիշեր նստել այստեղ։ Մենք գնացինք։ Եկած ես փոխարին եմ։ Օգորմի քեզ, Ստադե ջան, օգորմի։ Քեզ էլ համբերություն։ Ձեզ մեղավոր ճանաչում եք։ Այո։ Ծանոթացեք, ես Դորակ։ Ձեռքերը։ Ես Արմեն Գակվիչին էի խնդրում։ Արմենը տանը չէ, ի՞նչ կա որ։ Հա։ Դե լավ, ասեք, որ կարոն էր հարցնում իրեն։ Կարոն դուք եք։ Այո։ Ախր ուր էիք։ Արմենը ամբողջ օրը ձեր զանգին էր սպասում։ Ես։ Լաց մի երեք։ Պետք չէ, ես խնդրում եմ, պետք չէ հուզվել։ Դելաց մի եղեք, չարժի, չարժի այդ սրիկան ձեր արցունքներին։ Ինչ? Ինչ ասացիր? Հապա մի կրկնիր, այդ ով է սրիկան։ Ես եմ այդ սրիկան։ Ինչու ես սրիկա։ Ես արդեն քնիչին ամեն ինչ պատմել եմ։ Ամեն ինչ։ Այո։ Դե հիմա էլ ինձ պատմիր։
Եկել եմ ձեզ փոխարինելու։ Ինչ է դա դեն քեզ էլ է բարեկամ գալիս։ Ի վերջո բոլորս էլ իրար բարեկամ ենք։ Դե ինչ եք նստել։ Ես ձեզ փոխարինեցի, չէ։ Գնացեք։ Դե ինչ։ Ինչու կանգնեցիք։ Գնացեք դու։ Թե չէ ձեր կինը անհանգստանում։ Ձեզ սպասում։ Armen batsara. Երեխաները կարծնան։ Ներամ փամփամի։ Լավ է, ցանկուցս գախի իր տեղը։ Գանե, չվախենաս։ Նանանանինա։ Արմեն, ինչու սափրեցիր բեղերդ։ Որոշեցի նոր կյանք սկսել։ Արմեն։ Ինչ։ Ունկերդ, նայիր։